Սերժ Սարգսյանը խաբել է Արցախի իշխանություններին, դրանով են պայմանավորված ճղաձգումները։ Արցախի բարձրաստիճան պաշտոնյաների մեծ մասին, այդ թվում նաև երկրի նախագահ Արայիկ Հարությունյանին և Արցախի ազգային ժողովի խմբակցություններին զայրացրել են Նիկոլ Փաշինյանի վերջին հարցազրույցում հնչեցրած որոշ մտքերը։ Առաջին հայացքից բնական է, որ կարող էր Արցախից հետևել նման արձագանք, բայց խնդիրն այն է, որ այդ արձագանքի սլակներն են սխալ հասցեագրված։ Նորմալ կլիներ, որ Արցախի իշխանությունները Նիկոլ Փաշինյանի փոխարեն մեղադրեին Սերժ Սարգսյանին, նրան ու մորոք բանակցային իրավիճակը հասել են նման անդրադառնալի կետի, իսկ Նիկոլ Փաշինյանն իրականում արտահայտվել է ոչ թե իր տեսակետը կամ իր պաշտոնավարման ժամանակաշրջանի բանակցային եղելությունը, այլ այն ժառանգությունը, ինչը նա ստացել է Սերժ Սարգսյանից։ Ըստ էության, Նիկոլ Փաշինյանը որևէ նոր բան չի ասել և նոր կարծիք կամ մոտեցում չի հնչեցրել, միայն արձանագրելով այն ցավալի իրողությունը, ինչը հասարակությունից թաքցվել է տարիներ շարունակ։ Բացի այդ, Արցախի բարձրաստիճան շրջանակներից անհանգստության հնչեցումը տրամաբանական կլիներ այն ժամանակ, երբ այդ ամենը բանակցվում էր Սերժ Սարգսյանի օրոք։ Տպավորություն է, որ Արցախի իշխանությունները նախկինում տեղեկացված չեն եղել, թե ինչի շուրջ են գնացել բանակցությունները կամ էլ պարզապես հնարավորություն չեն ունեցել ընդդիմանալ Սերժ Սարգսյանի խայտառակ բանակցային ձեռքբերումներին, համակերպվելով մեր հայրենիքին պատուհասող գալի կաղետների հետ։ Պարոն Եֆրեյտոր, ամաչեք այդ լուսանկարից, դա հիշեցնում է թեժ պահին ձեր ընկերներին և խրամատը լքելու ձեր արարքը, Դավիթ Խաժակյանը Վանեցյանին։ Դավիթ Խաժակյանը Facebook-յան իր էջում գրել է. Արթուր Վանեցյանի աշխատողները տարածում են նախորդ գումարման ԱԺ-ի քաշքշուկից մի լուսանկար, որտեղ Մարուկյանը հարցակման է ենթարկվում։ Բոլորը տեսել են, որ հարցակման է ենթարկվել և նույն տրամաբանությամբ պատասխանել է հարցակվողին անցած գնացած պատմությունը։ Թվում է, թե այդ լուսանկարով վարկաբեկում են Մարուկյանին, այնինչ իրականում Սապարոն Վանեցյանի կոմպլեքսների մասին է խոսում։ Դե գիտեք, Վանեցյանը թիկնապահներով է շրջում, սակայն ԱԺ-ը մուտք է գործում միայն նաք, հենց սա է պատճառը, որ արդեն այս գումարման ԱԺ-ը ծեց կրտուկի ժամանակ Վանեցյանը դահլիճում չէր։ Նա տեղյակ էր, որ իշխանականների հետ լարված օրեր են և ծեց կրտուկ կարող է լինել։ Մի գոլանի ֆուտբոլի կանոններով և նախընտրեց այդ օրը և առհասարակ լարված օրերին դահլիճում չգտնվել։ Պարոն Եֆրեյտոր, ամաչեք այդ լուսանկարից, դա հիշեցնում է թեժ պահին ձեր ընկերներին և խրամատը լքելու ձեր արարքը։ Քաղաքացիական պայմանագիրը իր Facebook-յան պաշտոնական էջում գրում է. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրառում է կատարել. Դեկտեմբերի 24-ին իմ հարցազրույցի որոշ արձագանք մեկնաբանություններ առնվազն տարակուսելի են հետևյալ պատճառներով. Առաջին, այդ հարցազրույցում խոսել եմ 2018 թվականին իմ վարչապետ դառնալուց առաջ ձևավորված բանակցային բովանդակության մասին, հետևաբար դրանց գոյանալու վրա որևէ ազդեցություն ունենալ չէի կարող։ Երկրորդ, հարցին ի պատասխան հերքել եմ ՀՀԿ համագումարում Սերժ Սարգսյանի արած պնդումը, թե իրենց թողած բանակցային բովանդակությունը երաշխավորում էր Լեռնային Ղարաբաղի հայկական լինելը, հերքել եմ, որովհետև բանակցային այդ բովանդակությամբ խորհրդային ժամանակ ԼՂ իմում բնակված ադրբեջանցիների ԼՂ կարգավիճակի որոշմանը մասնակցելու իրավունքը որպես ԼՂ բնակիչ արձանագրված է եղել, հետևաբար եթե նրանք ըստ բանակցային բովանդակության ԼՂ բնակիչ են, ուրեմն պետք է բնակվեն ԼՂ-ում եւ հայկական կողմը բանակցային այս բովանդակության դեմ 2018 թվականի հեղափոխությունից առաջ երբեք չի առարկել։ Իսկ եթե հաշվի ենք առնում, որ ԼՂ-ը վերջնական կարգավիճակի հարցով հանրաքվեն ըստ իմ վարչապետ դառնալուց առաջ ձևավորված բանակցային բովանդակության կարող էր տեղի ունենալ 100 տարի հետո, կանխատեսելի է, թե նշված պայմաններում ժողովրդագրական պատկերի ինչպիսի փոփոխություններ կլինեին Արցախում։ Երրորդ, ինչ վերաբերում է մինչև կարգավիճակի հարցով պոտենցիալ հանրաքվեն ԼՂ-ի ունեցած կարգավիճակին, այս մասին հարցազրույցում ասել եմ, որ 2016 թվականին միջնորդները ներկայացրել են բանակցային 3 փաթեթ, մեկը ապրիլյան պատերազմից առաջ, երկուսը հետո, որտեղի տարբերություն 2011 թվականի Կազանյան փաստաթղթի Լեռնային Ղարաբաղը ստանում է, միջանկյալ կարգավիճակ նախադասությունը բացակայել է։ Այդ 3 փաթեթներից երրորդում, որը ներկայացվել է 2016 թվականի օգոստոսին, հայտնվել էր մի դրույթ, որտեղ ասվում է, որ Լեռնային Ղարաբաղի կյանքի կազմակերպման իրավական և պրակտիկ մեխանիզմների մասին որոշումը կայացնելու է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, խորհրդակցելով ԵԱՀԿ ՄԽ համանախագահների Ադրբեջանի Հայաստանի ԵԱՀԿ գործող նախագահողի հետ։ Հենց սա եմ համարել աղետ բանակցային գործընթացում, որովհետև ակնհայտ է, որ ՄԱԿ-ի ԱԽ-ն բոլոր որոշումները կայացնելու էր նախկինում ԼՂ-ի հարցով, իր իսկ ընդունված բանաձևերի տրամաբանությամբ և որտեղ ԼՂ-ն ճանաչվել էր Ադրբեջանի մաս։
4. Այս եւ մի քանի այլ կարևոր բանակցային խնդիրներ հաշվի առնելով եմ Աժամբյոնից պնդել, որ 2018 թվականին իմ վարչապետ դառնալուց առաջ արկա բանակցային բովանդակությամբ եւ իրողություններով Արցախը կորցրել էր Ադրբեջանի կազմում չլինելու թե տեսական թե գործնական հնարավորությունները։ 5. Վարչապետ դառնալով ես սրան ոչ թե համակերպվել եմ, այլ սրան դեմ պայքարել եմ, նաեւ այս պատճառով է սկսվել պատերազմը։ 6. Այսօր մարդիկ են ասում, որ ես չպետք է բանակցեմ ԼՂ-ի անունից, ովքեր ինձ 2018 թվականից քննադատում էին նրա համար, որ ես ասում եմ, որ Լեռնային Ղարաբաղի անունից բանակցելու մանդատ չունեմ։ 7. Հասկանում եմ, որ շատ հարգարժան մարդիկ հիմա են բողոքում 2016 թվականի պատերազմի պատճառ եւ հետևանք հանդիսացող բանակցային բովանդակության դեմ։ Այն ժամանակ կամ տեղյակ չեմ եղել, կամ բողոքելու իրավունք չեմ ունեցել այդ բովանդակության դեմ, ես էլ եմ բողոքում եւ այդ բովանդակությունը չեզոքացնելու համար արել եմ ինչ հնարավոր էր, բայց ճշմարտությունը հակցնել կներեք, չեմ կարող։ Ողջույն սիրելի ընկերներ, ինչպես արդեն խոստացել էի քիչ առաջ, լայվ եմ մտել։ Նախատոնական օրերում ենք գտնվում, ոտով շուտով նոր տարի է լինում, ինչ որ ժամանակ արդեն քաղաքական դաշտը սկսում է մի քիչ ոչ ակտիվանալ, այսպես ասած, եւ վերջին օրերին մի քանի կարևոր զարգացումներ տեղի ունեցան, 3 հարցազրույցներ կապիտուլանտի, դրան արդեն արդի եղել անդրադառնալու, բայց դրան զուգահեռ նաև նկատելի է ինչ-որ կերպով կրկին ընդդիմությանը քննադատության տակ առնելու փորձեր, որոնք ես կարծում եմ այս պահին անհարմար է եւ պետք է անդրադառնալ եւ բացատրություններ տալ այս կապակցությամբ, քանի որ վերջին հաշվով նման հարցազրույցներ տարածվում են հարուչամոտ միտք են ձևավորում եւ սխալ տպավորություն է ստեղծվում եւ դրանք ոչ միայն չեն օգնում Նիկոլին հերաշնելուն, այլ մի տեսակ Նիկոլի այդ համակայլ, ինչպես այսօր Նաիրա Զորաբյանն էր հարցազրույցի ժամանակ ասել, քացուտակ են գցում անդիմության վարկանիշը։ Իհարկե Նաիրա Զորաբյանն ասել է, որ խորհրդարանում են քացուտակ առնում վարկանիշ, բայց ուզում եմ ասել, որ անդիմության այդ քննադատություններն են նույնպես նույն էֆեկտն ունենում, ինչ ասենք Նիկոլի քայլերն են ունենում։ Փորձենք մի շարք բացատրել, թե ինչ տեղի ունեցավ եւ ինչի մասին եմ ես ուզում խոսել այսօր եւ ինչով է կարեւոր այս հարցը։ Հաճախ են քննադատում ընդդիմությանը, թե ինքը որից է քայլ չի դիմում Նիկոլին հերաշնելու համար։ Հաճախ են ընդդիմությանը քննադատում, ընդդիմության ասելով խոսքս խորհրդարանական ընդդիմության մասին է բնականաբար, որ ունենալով իր ձեռքում լծակներ բավարարվում է խորհրդարանում ընդդիմության իշխանությանը սուր հարցեր տալուց եւ դրանով բավարարվում է, ու որից է փորձ չի առնում փողոցով իշխանությանը հերացնելու համար։ Բնականաբար բոլորս էլ դժգոհ ենք ստեղծված այս վիրավիճակից եւ դա որովից է մեկի համար ցանկալի չէ, այն որ Նիկոլ Փաշինյանը այսօր գտնվում է իշխանության, ԿՊԿ-ները շարունակում են, այսպես լկտիաբար հողորտար ժողովրդի գլխին երկաթե մանդատը ցույց տալ, դա բնականաբար հաճելի չէ որևէ մեկի համար եւ ինչ որտեղ մենք մեր պայքարում գուցե սխալվել ենք, գուցե ցախողել ենք, բայց ամեն մարդ պետք է ընդունի այս հարցում իր կրած պատասխանատվությունը եւ ճիշտ չի, որ ամեն մեկը փորձի յուրաքանչյուր իր ձեռքը լվանալ, ասել ես մեղավոր չէի,